Անծանոթ թվացող այս տեսարանները նկարահանվել են Տաշիրում։ Կարճ ժամանակ առաջ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումների շնորհիվ Տաշիրի կենտրոնը վերածվեց իսկական շինհրապարակի։ Այսօր այն հիշեցնում է ժամանակակից քաղաքի հրապարակ, բայց ոչ միայն հրապարակն է անճանաչելիորեն փոխվել, այլև քաղաքի կենտրոնական հատվածն ամբողջությամբ։ Կրկին Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով կառուցված գերժամանակակից մանկապարտեզից մինչև քաղաքի գլխավոր աղոթատեղի ճանապարհներով, մայթերով, կանաչ գոտիներով, ցանկապատերով, լուսատուներով հանդերձ փոխվել են, նորոգվել, վերակառուցվել եւ այլն։ Քաղաքում դրական տեղաշարժերը չնկատել պարզապես անհնարին է։ Տաշիրի կենտրոնի նորովի կառուցապատման ուղղված աշխատանքները հիմա ըստ հերթականության, երբ դեռևս չկային քաղաքի կենտրոնում մեծամասշտաբ շինարարական աշխատանքներ իրականացնելու ծրագրեր, քաղաքում Կարապետյանների ընտանիքի միջոցներով մեկնարկեց մանկապարտեզի կառուցումը, որի համար ընտանիքը ներդրել է ավելի քան $1 միլիոն։ Երկարկանի գերժամանակակից կառույցն այսօր ամբողջովին պատրաստ է ծառայել տաշիրցի փոքրիկներին և իր դռները կբացի ամիսներ անց։ Բոլոր հնարավորություններն ունեցող մանկապարտեզի թե ներսում, թե բակում զարմանում ես ամեն քայլափոխին։ Խաղասենյակներ, բուշկետ, հանդիսությունների սրահ, հարմարավետ ննջարաններ, լվացքատուն, լոգարաններ, մի խոսքով մանկապարտեզ ընդհանուր ջերուցման համակարգով և փոքրիկների համար հարմարավետ կահույք էկոլոգիապես մաքուր փայտից, տարածաշրջանում մանկապարտեզն իր տեսակի մեջ բացառիկ է։ Մանկապարտեզի շինարարության ավարտից հետո տաշիրցիները լսեցին հերթական բարի լուրը, իր դռները բացեց ոչ պակաս ժամանակակից ու հարմարավետ Game Zone մանկական զվարճանքների կենտրոնը, որը իր ճարտարապետական տեսքով ու հարմարավետությամբ գրավում է ոչ միայն տեղացիներին, այլև բազմաթիվ հյուրերի։ Game Zone-ի բացումից հետո մեկնարկել էին քաղաքի կենտրոնի հիմնանորոգման աշխատանքները, նախ նորոգվեց մշակույթի տան բակը, որտեղ կառուցվող հարթակը հնարավորություն կտա մեծամասշտաբ միջոցառումներ անցկացնել։ Այս հարթակի բացակայությունը մշտապես բացասաբար է ազդել համակարգային միջոցառումներ անցկացնելու վրա, ուստի Կարեն Կարապետյանի հերթական նվերը հերթական մեծ ուրախության առիթը տվեց քաղաքի բնակիչներին։ Քաղաքի կենտրոնին նոր շունչ հաղորդելու նպատակով Տաշիր բարեգործական հիմնադրամը ներդրել է շուրջ $200,000. Հրապարակում հերթական անակնկալն այն էր, որ ստեղծվեցին 4 կանաչ գոտիներ, հրապարակը վերջնական արդյունքում ունեցավ շրջանաձև տեսք, 5000 քառակուսի մետր տարածքն անճանաչելիորեն փոխվեց, վերածվելով զբոսանքի ու ժամանցի հարթակի, որը նաև հավակնում է դառնալ Տաշիրի այցեքարտերից մեկը։ Հաջորդիվ քաղաքի հրապարակին մոտ գտնվող նորանկախ Հայաստանի պատմության մեջ Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված առաջին եկեղեցու հարակից տարածքում կատարվեցին կանաչապատման և այլ աշխատանքներ։ Հրապարակից դեպի գլխավոր պողոտա իջնող փողոցը ևս հիմնանորոգվեց, սալիկապատվեց ու լուսավորվեց ժամանակակից միջոցներով։ Տաշիրում հաճելիորեն զարմացած են բոլորը, փոփոխությունները ոչ միայն քաղաքին նոր տեսք հաղորդեցին, այլև աշխատանքով ապահովեցին բազմաթիվ տեղաբնակների։ Արդեն կարողանում են բնակիչները ուրեմն հրապարակ գալ, քայլել, վայելել այս գեղեցկությունը, նաև մենք բոլոր քաղաքային միջոցառումները իշնորիվ Կարեն Կարապետյանի կարողանում ենք իրականացնել արդեն քաղաքային կենտրոնական հրապարակում։ Ոչ միայն ինձ ուրախացնում, այլ ամբողջ Տաշիրին իրեն գյուղերով միասին, որովհետև քաղաքի իսկական տեսք ստացավ, իշնորիվ Կարապետյաններին, Կարապետյան Կարենին, մեր պատգամավորին, Տաշիրի ժողովուրդը շատ ուրախ են, մենք իրացավն էլ տանենք,
Այսքանով աշխատանքները չեն ավարտվում, շուտով կվերանորոգվեն նախկին Հայփոստի գործադիր կոմիտեի և մշակույթի տան շենքերը։ Վերանորոգումից հետո նախկինում գործադիր կոմիտեի շենքը կվերածվի երեխաների զբաղվածության և համալիր սոցիալական ծառայությունների կենտրոնի։ Այս նպատակով ևս պատգամավոր Կարեն Կարապետյանը զգալի ներդրում է ունեցել։ Կվերանորոգվի նաև Ջահուկյանի անվան փողոցին հարակից պուրակը քաղաքային այգին։ Այս նպատակով ևս $200,000 կներտնի ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Տաշիր բարեգործական հիմնադրամը նշված աշխատանքների կատարման համար ընդհանուր առմամբ ներդնում է մոտ $2 միլիոն։ Շատ լավ է մեր քաղաքի, մեր բնակչության համար շատ հիանալի միջոցառումը, շատ լավ բան են արել մարդիկ։ Շնորհակալ ենք մենք իրենցից։ Տարբերություն շատ մեծ է, հրապարակը լավ ձևափոխել են ամեն ինչը։ Բոլորն էլ հիացած են այս հրապարակով մեր։ Աղջիկները կամ տղաները խմբերով դուրս են գալիս, երեկոյան ման են գալիս, հետաքրքրությունն էլ ավելի առաջացել։ Բարձր տրամադրություն է հաղորդում։ Թիմը ավելի հաճելի է դարձել դուրս գալն ու ման գալը։ Մեր երեխաները, երևի ոչ միայն երեխաները, մեծերն էլ մեզ բավականություն են ստանում հրապարակում շրջելիս։ Տաշիրում Կարապետյանների կողմից իրականացված աշխատանքները բազմաթիվ են՝ ենթակառուցվածքների զարգացման, ճանապարհների հիմնանորոգման, ջրագծերի կառուցման և բազմաթիվ այլ աշխատանքների համար ընտանիքը ներդրել է միլիոնավոր դոլարներ տարբեր ժամանակահատվածներում։ Դժվար է գնահատական տալ Տաշիրում կատարված աշխատանքներին՝ շենք շինությունների կառուցում ու հիմնանորոգում, փողոցների ասֆալտապատում, մայթերի ու հրապարակի սալիկապատում, կանաչ գոտիների ստեղծում, ծաղկապատման աշխատանքներ, լուսավորության ցանցի ստեղծում և այլն։ Կարապետյանների ընտանիքը այսպիսով հերթական անգամ վերահաստատում է Հայաստանը ավելի զարգացած ու ժամանակակից տեսնելու կամքն ու շարունակում է մեծածավալ ներդրումներ կատարել ամենատարբեր ոլորտներում, որպեսի մատաղ սերունդը մեծանա հարմարավետ և ժամանակակից պայմաններում, որն ըստ Կարեն Կարապետյանի զարգացած երկիր ու առողջ հասարակություն ունենալու գլխավոր նախապայմանն է։